Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Լիլի ջան, դե քեզ հո հանրագիտարան չէին նվիրելու։ Երեխեք, բայց լուրջ եմ ասում, նենց հետաքրքիր նվեր, ա? Սա գիշեր այսինչ կայծակներ էր խփում։ Ես էլ կայծակներից վախենում եմ, չկարողացա քնեմ։ Լիլի ջան, չֆայմեցիր անջատես։ Անահիտ, ֆայմը անջատելու հետ ինչ կապ ունի։ Բակարակը, սա գիշեր զոնտիկը պահած, տենց էի պարկել, սպասում էի, որ հեսա պիտի անձրև կա, բայց տենց էլ չեկավ։ Հələ սպասի զոնտիկ, էս ումն ա։ Իմ Նազարը։ Լուրջ ես ասում։ Էս գիտես ինչա։ Ինչա։ Երեխեք սրանով հոգի են կանչում, եկեք հոգի կանչենք, իմանանք մեր ապագան։ Զառա, մեր ապագան իմանալու համար պետք է ընդամենը Չարենցին կանչել։ Հետո ես այդ հոգիներին չեմ էլ հավատում։ Չես հավատում մի խանգարի Տոմա, մենք հենց հիմա հոգի ենք կանչում։ Երեխեք, իսկ քանի հոգի են կանչելու։ Դե ուղղակի ուզում եմ ասեմ, որ մենք 6 հոգի ենք, 6 հոգի էլ կանչեք էլի, որ ոչ մեկ չնեղանա։ Բայց իմը պիտի լինի մկանոտ, ճաշակով հագնված, ու ինձ միշտ ծաղիկներ նվիրի։ Լիլի, ասում եմ, կարող է բեմի ու մեր հաղորդման ռեկվիզիտները գլխիդ մեջ պահենք։ Ինչի համար։ Դե դատարկ տարածությունը ափսոս է, մի ձև օգտագործենք։ Մաշա, դու ոնց որ ուզում ես ինձ վիրավորես։ Լիլի ջան, Մաշան արդեն քեզ վիրավորեց։ Բայց ինչի համար։ Որովհետև սրանով մահացած մարդկանց հոգիներ են կանչում։ Ինչ մկանոտ աղջիկ ջան, ինչ ծաղիկներ։ Մեռնեմ ձեր հոգուն, ավարտեցի, կարանք հոգի կանչենք։ Տվեք, ես կկանչեմ, տվեք։ Առաջարկում եմ կանչենք Նապոլեոնի հոգի։ Երեխեք, մի րոպե, հա, մի հատ կողմնորոշվեք։ Մի քիչ առաջ ասում եք ուզում եք մահացած մարդկանց հոգիներ կանչեք, հիմա էլ ուզում եք խմորեղենի հոգի կանչեք։ Լիլի, Նապոլեոնը մինչև խմորեղեն դառնալը մարդ էր։ Մարդ։ Ինձ նման։ Չէ, իսկական։ Դա գնացինք։ Ես մեդիումն եմ։ Մաշա, ինչ մեդիում։ Դու XXL չես։ Լսի, այ լաշարիկ։ Դու շարունակում ես կյանքս ուտես։ Երեխեք ջան, ռազմերների պահով չգիտեմ, բայց հոգի կանչողը նենց մարդ պիտի լինի, որ հոգին տեսնի, չվախենա ու գատուր ես կկանչեմ։ Ես մեդիումն եմ, մեդիումը կանչում եմ Նապոլեոնի հոգին։ Հոգի ջան, հոգի, դու այստեղ ես։ Հոգի ջան, հոգի, դու այստեղ ես։ Լուիզա, մենք Նապոլեոնի հոգին ենք կանչում, դու ինչի եկար։ Երևի նրա համար, որ ես Նապոլեոնի նման կարող եմ 3 բան անել մի անգամից։ Միշտ հիանալի տեսք ունենալ, փայլել իմ դերասանական տաղանդով եւ դիմանալ ձեր նման խամաճիկներին։ Լուիզա, դու որտեղից Նապոլեոնի մասին այդքան բան գիտես։
Ոնց որտեղից։ Լուիզան եւ Նապոլեոնը սովորել են նույն դասարանում։ Ավա խեղճ Նապոլեոնը այդքան երկար չապրեց։ Զարա, ինձ մեկ-մեկ թվում է, որ դու նախանձդ հաստատող փաստաթուղթ ունես։ Լավ, երեխեք մի կռվեք։ Եկեք կանչեք այդ հետաքրքիր տղամարդու հոգին։ Ամեն տղամարդ չի, որ կարողանում է միանգամից 3 բան անել։ Լիլի, իսկ կարող է ես քո գլխի մեջ կոսմետիկա սպահեմ։ Ուշա։ Մենք այնտեղ հաղորդման ռեկվիզիտներն եք պահում։ Լուիզա, բայց դու ինչ ես ուզում ինձ վիրավորես։ Որովհետև փուչիկս, հոգիներ չկան։ Կամ նույնիսկ եթե կան էլ, իրանք հո տաքսի չեն, որով ասես զանգի, իրանք էլ գան։ Բայց մենք ուղղակի ուզում էինք մեր ապագան իմանայինք։ Ես ձեր ապագան կասեմ։ Ձեր ապագան շատ տխուր է ու թշվառ։ Ոչ մի լուսավոր բան։ Մի խոսքով դուք ապագա չունեք։ Ողջույն աղջիկներ։ Բան երեխեք, հեսա, Նապոլեոնի հոգին եկավ։ Պրիվետ, Նապո։ Привет, Լիլի ջան, привет։ Վայ, կար, բա Նապոլեոնը ուրա։ Ես եմ Նապոլեոնը։ Այսինքն արդեն գժվել եմ ձեր ձեռը։ Գնացեք պատրաստելու, արագ ժամանակ չկա, արագացրեք։ Գնացինք։ Կար։ Հա, Մաշա ջան։ Կար ջան, կատակը մի կողմ, բայց ես մեռնում եմ Նապոլեոնի համար։ Ու ինչ։ Ու են, նենց կուտեի քեզ։ Մաշ ջան։ Գնացինք պատրաստել։ Si tú me amas, no vamos a tu casa. Si tú me llamas, nos vamos a tu casa. Nos quedamos en la cama, sin pijama, sin pijama. Si tú me llamas, nos vamos a tu casa. Fumamos marihuana, sin pijama, sin pijama. Բրավո։ Հերթական, հիանալի, պարային շոուն Սոնա Եսայան, Dance Studio և մեր Women's Club-ի ախորժալի աղջիկների կատարմամբ ձեր ծափարությունները, շնորհակալություն։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club։ Մոտակա 1 ժամը հավակնում է դառնալ ձեր երեկոյի ամենաուրախ հատվածներից մեկը։ Եվ առանց հապաղելու մենք բեմ ենք հրավիրում Պոնչին, Զիրոյանին և իհարկե մեր գեղեցկուհիներին։ Բեմը արտակում են սթորիզները։ Գնացինք։ Բարի երեկո Women's Club, ոնց եք։ Եվ մեր առաջին ստորին դեպք շենքում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք հավատում եք, որ երկրային կյանքից հետո գոյություն ունի երկնային կյանք։ Դուք հավատում եք, որ կյանքի բոլոր գործած մեղքերի համար վերևում պատասխան եք տալու Աստծո առաջ։ Հավատում եք, որ մեղքերի համար կարող է գեհենի կրակների մեջ այրվեք։ Հա։ Բա որ հա, ինչ գործ ունես մարդուս հետ այդ Շնորհակալություն, շարունակենք հաջորդ ստորին պատկերացնենք վախկոտ զորավարը։
է մեր թշնամին իմ քաջ զինվոր։ Շայն։ Հետե։ Ինչքան զորք կա այնտեղ։ 600,000։ Իսկ մեր զորքում 11։ 11 հոգի։ Հա։ Ինչ անենք, փակնենք։ Ոչ մի փախչել իմ քաջ զինվոր։ Չես հիշում իմ կարգախոսը։ Միշտ առաջ։ Հենց որ ֆռում ենք ու առաջ։ Տրենք արա։ Շնորհակալություն։ Շարունակենք, հաջորդ թողին պատկերացնենք Երևան, Կապան, Թրիչկուղի, Կապան թարգմանեմ հայերեն Ղափան, այսինքն շուտով բացվելու է Երևան Ղափան Թրիչկուղին, մարդիկ նստելու են ինքնաթիռ, թռնեն Ղափան, Ղափանից հետո հետ գան Երևան, հետո Երևանից անցնեն պասպորտ կոնտրոլը, պասպորտ կոնտրոլից հետո նորից անցնեն սամալյոտը մտնեն, հետո սամալյոտից մտնեն նորից թռնեն Ղափան։ Ուզում ես ասենք ստորին էլ պատմի չխաղանք։ Արի գրիգի տեղ ստենդափ արա, Լիլիի տեղն է անվի պրսն ես աղոտ։ Կարճ։ Okay, լավ։ Հաջորդ ստորի պատկերացնենք Երևան Կապան Թրիչկուղի։ Խամամ նստել ենք արդեն, ամենք նորմալ է, հա լավ։ Բարև ձեզ, ես այս օթանավի օթաչ ունեմ, կապիտանը։ Սա Երևան Ղափան առաջին չվերթն է, այնպես որ ձեզ մաղթում եմ բարի թռիչք, բոլորիս բարի թռիչք։ Հեղուշ ջան, կարող ես սկսել։ Ваша ручная кладь должна быть размещена под сиденьем впереди стоящего кресла или на багажной полке. Пожалуйста, не размещайте ручную кладь у аварийных выходов и в проходах. Мы просим вас... Հեղուշ ջան, всё, բրծավ հասանք ցավը։ Չքաղաքականացնել, մարդ հավատացել։ Ոյ, լավ չեմ, ոյ, Ոյ, մամա ջան, մարդ է վատացել է, բժիշկ կա մոտակայքում, արհեստական շնչառություն ա պետք, բժիշկ, արհեստական շնչառություն ա պետք։ Ինչ չէ, բժիշկ ջան, վատացել է այս մարդը, իրան օգնեք։ Այ ցավը տանեմ, ես բժիշկ եմ, ես պրոստը բեսամ պաչվում եմ, ցավը տանեմ։ Եվ մեր վերջին ստորին արվեստանոցում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ճիշտ հասցեով եմ եկել, դուք հայտնի տաղանդավոր նկարիչ քանդակագործ Վիկտոր Փխրունցն եք, չէ՞։ Այո, ճիշտ եք եկել։ Շատ լավ։ Ես եկել եմ ձեզ մոտ, ուզում եմ, որ դուք ինձ քանդակեք։ Ինչ քանդակել, իմ բաներ ես ասում, իմ արդիականը նկարել է, նկարեմ քեզ։ Օ, ինչ լավ, հենց հիմա։ Շատ լավ, դե պատրաստվեմ գամ, հա։ Պատրաստեք, իհարկե։ Մի հատ էս վերքս հանեմ։ Այսել շալվարս։ Մի րոպե։ Լիվս միշտ այսպես դժվար է հանում։ Ոյ, թելիք մոռացա։ Վերջ։ Ես պատրաստ եմ։ Մի րոպե, էդ ինչ եք անում, չեք նկարում։ Ոնց կծմբռնում եմ, պետք է քանդակեմ։ Շնորհակալություն։ Այսօրվա ստորիզները հասկանն են։ Եվ մենք քանդակում ենք։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալություն։ So I can't take my shit to the bank. And I know, I should. Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ
արտադրված միայն մրգերից։ Պոնջ Զիրոյան և Women's Club-ի մեր գեղեցկուի աղջիկները, շնորհակալություն ձեր ծափահարությունները։ Մենք շարժվում ենք առաջ, ինչպես ասում են, ասողին լսող է պետք, լսողները ինչպես տեսնում են կան։ Իսկ հիմա բեմ դուրս կգա նաև ասողը։ Աննկարագրելի բարձր ծափահարություններ, որովհետև բեմը հարթակում է գրիգը։ Բարի երեկո, ոնց է տրամադրությունը, եկեք հասկանանք, շատ լավ է, բարի գալուստ մակում, որը նվիրված է կանանց, եկեք ծափարենք մեր կանանց, որովհետև ոնց է զգացվում, որ Women's Club գալուց առաջ 4 ժամ պատրաստվել են, եկեք ծափարենք մեր կանանց, ծափարենք նաև կանանց հետ եկած տղամարդկանց, ոնց է զգացվում, որ 4 ժամ ծերացել են տղամարդիկ, եկեք նաև տղամարդկանց ծափարենք։ Իսկ այդ ամեն ինչը նրանից է, որովհետև մենք և դուք շատ տարբեր ենք վերաբերվում հագնվելուն։ Ձեր համար հագնվելը շատ կարևոր է։ Դուք նախընտրում եք, որ ձեր հագուստը կարա լինի անհարմար, նեղ, քիփ, բայց կարևորը լինի սիրուն։ Մեր մոտ լրիվ հակառակն է, կարա լինի գեշ, անդուր, բայց կարևոր լինի հարմար, լեն։ Էդի մեր մոտ մի քիչ տարբեր է։ Ու պատահական չի, երբ որ աղջիկների խումբ կա, որ մտնում են հանդերձարան, օրինակ չգիտեմ, ջինս փորձելու, որ մտնում եմ մի հատ ամենանեղ ջինսը վերցնում եմ, որ այ սենց է, այսքան է այդ ջինսը, որ սենց հանդերձանում, սենց մի կերպ, սենց բարձրացնում է այդ ջինսը, հասցնում աստե մի հատ թռնում է, սենց հագնում է, հետո փորը հետ ատանում կոճակը կոշկում է ու առաջին ինչ անում, առաջինը սենց ֆռում է նայում է այլու մեջ, ասում է, լավ էլ գրկել է այս մասս, լավ էլ գրկել է այս մասս։ Այդ մասի չափերը տեսել ես, ախր այդ շալվարը չի գրկում, այդ շալվարը ճկռում է։ Էսյանից սենց բռնել է, սենց բերում է, հետո ես կոմից սենց բերում է, սարկում է, այսքան, այ սենց ատամներով պահում է այդ ցելուլիտը, այ սենց պահում է։ Որ պատկերացնում եք պատական մի գրամ չաղան այդ աղջիկը, որ մի անգամից կտրակի։ Որ անգամ այդ շատ նեղ շալվար հագած աղջիկը մտնում է գազելում նստելու տեղ չի լինում, սենց հենվում է պատուանին։ Ջինսի դեմքը պատկերացնում եք, մի անգամից լղկվում է մի անգամից ու երբ որ այդ նեղ ջինս հագած աղջիկները գնում են տուն գիշերը ուզում են հանգստանան, իրականում իրանք չեն հանգստանում, հանում են ջինսն է հանգստանում։ Դաժե եթե մի քիչ ուշադիր լինեն, կարան լսեն ոնց է լացում ջինսը։ Քիչ սխտկվել։ Բայց մինչև իհարկե 4 ժամ պատրաստվելը վստահ եմ բոլոր կանայք եւ աղջիկները գնացել են մոլեր գնացել են հագուստ են ընտրել, բայց մինչև մոլերը հիշում եք, մոլերը նոր են մոդա։ Հիշում եք առաջին ինչն էր մոդա, յարմարկա։ Եկեք ծափարությունները հասկանանք, ով է իր կյանքում մի անգամ գոնե եղել յարմարկում։ Կոմա 40 տարեկան մի հատ տղամարդ ծափ չտվեց, որտեղ ես դու ակնվել։ Հիշում եք, յարմարկեն հայերեն ոնց է թարգմանվում, տոնավաճառ, տոն բառից է։ Այդ որ պահն էր տոնը ուզում եմ հասկանամ, յարմարկում ինչն էր տոնը, տոն, որ պահ են, որ այսքան գարդոնի վրա սենց մի ոտով արագիլի դիրքով կես ժամ կայնում էիր մինչև պահեստից մի ռազմեր մեջ շոր կոշիկ բերեն, այդ էր տոնը, թե տոնեն էր, որ ուզում էիր փոխվելու տեղ չկար, են աշխատող կնիկը սենց մի հատ շոր էր պահում սենց, որ դու ամաչում էիր փոխվի տղուս թայ ես։ Իմիջալոց նկատել եք որ գնում ենք յարմարկա, ուզում ենք հագուստ, ասենք ջինս կամ կուրտկա էր հավանել, քո հավանած հագուստը կյանքում չէ լինում, որ ներքևը լիներ։ Երբ որ հավանում էր, անտեր ձողով սենց վեգալում էր, սենց իջացնում, տալիս էր, ներքևինները ովքեր էին առնում։ Ինչ եք փոխում տեղերով։ Վերևիններն է ծախվում, փոխեք տեղերով։ Կամ են որ էլի մի հատ դեպք, որ գնում ես յարմարկա, գնում էիր, հարցնում էիր, ասում էիր, այս հագնում էիր կոշիկը, ասում էիր, էսի լավն է, ու միշտ աշխատողը ոնց ախպեր, նայ, 4 սեզոնը հագնում եմ, ախպեր, 4 սեզոնը հագնում եմ։ Հրախ եր միշտ մեր հավանած կոշիկը իր հագը։
Միշտ իր հակները, ու որ դու գժված ման ես գալի, ասես մի հատ նես տոշկա գտնե, որ հանգարց նես մարդ չլինի, տղամարդ չլինի, որ չհամոզի այդ կոշիկը, ման ես գալի, գտնում ես մի հատ կնոջ, մոտիկանում ես ասում ես, այս կոշիկները լավն է, ասում է, ոնց լավը չի, տղես 2 տարի է դրանից հագնում, բերում է 15 տարեկան տղին, նայ։ Ու իսկականից, երբ որ գնում էիր յարմարկա կոշիկ էիր ուզում առնել, ասում էիր, այս կոշիկը լավն է, հիշում եք ինչ էին անում։ Որ սենց վերցնում էիր կոշիկը ու սենց սկսում էր ծալել։ Նայ, բան չի լինում։ Արա կարող է բան չի լինում, բայց նեշ որ ես սենց եմ քայլելու դուսը, այդ որը տիպետ գա դրանք, սենց պի քայլեմ ես դուսը։ Որ կոշիկը վեգալում ասում, չի վառվում։ Կոշիկ եմ առնում, ժառովնի հո չեմ առնում, խիատ ցույց տալիս։ Կամ այդ ուր դեպի հակնեմ այդ չվառվող կոշիկը դժողքում, որ սենց կրակների վրով այսպես անցնեմ արա։ Բայց հանուն արդարության մենք էլ նենց պակասը չենք էլ, որ առնում ես կոշիկը, ուզում ես փորձես, ինչեր ենք անում, որ սենց վերցնում ենք, որ սենց բաներ ենք անում, որ սենց լավն է։ Որտե՞ղ է պետք գալիս ես շարժումները դուսը փողոցում, կամ ջինսը առնում ես, լավն է։ Որտե՞ղ է պետք գալու այդ փորձերը մեր, էլի ոնց ենք փողոցում։ Պատկերացնում եք, եթե իրականում մենք փողոցում քայլենք նենց ոնց որ փորձում ենք մեր կոշիկների ինչ տեսք ունենան, որ դու այսպես դուսը քայլում ես, այսպես պոպոզել ելնելով, այսպես բարձրացնելով քայլում ես։ Շատ տարբեր ենք մենք հագնվում, բայց ավելի տարբեր ենք կանանց հետ խոսում։ Օրինակ կանայք շատ մեծ բառապաշար ունեն, տղերքը չունեն մեծ բառապաշար։ Օրինակ երբ որ աղջկա ընկերուին մի հատ տղու հետ է շփվում, գալիս է իր ընկերուն ասում է, ես մի հատ տղու հետ եմ շփվում, ինչ է ալնում, սկսում է հարցերի շարքը, որ ով է, որտեղից է, ինչ է անում, որտեղ է աշխատում, ինչ է աշխատում, ինչքան է աշխատում, տունը ում հետ է ապրում, հերունի, մերունի, քուրունի, չունի, թակա, աղբեր ունի, եթե ունի տունը իրանն է, թե էս մյուսինն է, ոնա ավտո ունի, եթե ունի, ինչ է քշում, եթե չունի, խի չի քշում, բա մեզ 1000 տարի հետի պետք է, լավն է, մերը լավն է, հերը լավ, միլիարդ հատ հարցեր են տալիս այդ աղջկան։ Մեր տղեկից մոտ տենց չի, մեր տղեկից մոտ գիտեք ոնց է, որ գալիս է մեր ընկերը, ասում է մի հատ աղջկա հետ եմ խոսում, մենք գիտեք ինչ ենք ասում։ Արա, վերջ։ When որ ընկերը չարունակում ասում է, թե ամեն ինչ լավ լինի, այս տարի կարող է նշանվեմ, մի հատ բառ ավելանում, ջան, արա։ Всё, մեզ ուրիշ բառ պետք չի։ Ընդհանրապես արա արտահայտությունը մենք շատ ենք օգտագործում։ Մեր տղեկից շփման միակ բառն է, մենք արայով բոլոր էմոցիաները կարող ենք արտահայտենք մի բառով։ Օրինակ ասենք, ինչ որ վատ լուր ենք իմանում, օրո, որ ընկերդ ասում է, արի գնանք վազենք, արա։ Որ փողոցում մի հատ սիրուն աղջիկ անցնում, օրո, հետևից։ Կամ որ ասենք, մի հատ տենում ես մեկը պատական ես անգնում ավտոյի տակ, չես ասում զգուշում ես, օրո։ Մենք ունենք արայի 50 երանգներ։ 50-ը որն արա, 150 արա։ Կան արայի 150 երանգներ, բայց կա մի արա, որը որ մենք տարբերում ենք։ Ուզում է տղեն լինի դալտոնիկ։ Ինչ ուզում ալնի, էտի տարբերում է, էտի գիտեք որն է, էտես է։ Արա, էտի մենք գիտենք։ Անգամ դրա համար պատասխան կա, արա չի, արքա է։ Սպարտիվկով 17 տարեկան սենց ձակը ճղած արքան, բիսետ գիտեմ այսպես կայնած ասում է, արա չի, արքա է։ Այն որ մազերը ենքան կեղտոտա չորացել ասենց վերև թագ է դարը, պնթիության արքան արա, այդ ինչ կա, իսկակայց այդ արան մանկությունից է գալիս, մեր մանկությունից է նստած մեր մեջ, տղերքը հաստատ կհիշեն, որտեղից է գալիս արան, երբ որ մենք փոքր ենք, մենք դուրսը խաղում ենք բակում, ու մեկ է շատ պատական, որ պապան պլեչիկով մայկով սենց պատուանից սենց նայում է, ու ինչ ասում, արա, վսյո, ու դու պիտի հասկանաս ինչ ենք ասում, որ դու սկսում ես արդեն պոիսկ տալ այդ արաների, երանգների մեջ, ինչ ա ուզում ասի, դու էլ այդ արայերենը նոր ես սովորում, փոքր երեխա ես,
Արա ինչա ուզում ասի, տենաս ինչ են որ սկսում ես մտքերով ես ընկնում, սկսում ես շարունակել խաղալ 15 րոպե հետո papan էլի է ելնում, արա։ Քեզ չասի արա։ Ասիր արա, բայց կոնկրետ որ արաներ, չասիր էտի։ Մենք արան հլը բառա, մենք տղերքս հնչունով ենք կարում իրար հետ շփվենք, հնչունով ենք կարում։ Այն որ, ասենք, մեկը մեկին պատմում, ասում են մեր Հայաթի Հարութիկը, այն որ սաղ կյանքը սովորեց, հետո ինստիտուտի կեսից ինստիտուտի աշվին գնաց Ամերիկա, իրա ուժերով ընդունվեց Հարվարդի համալսարան, Հարվարդը ավարտեց, դառավ փաստաբան, լոեր դառավ լուրջ, հետո Վաշինգտոնի կենտրոնում էլ իրա փաստաբանական օֆիսն է բացե։ Ու ինչա պատասխան դիմացինը։ Ճապոցնում է պրոստը, իրա միակ ճապոցով Հարութիկի սաղ կյանքը զրոյացնում է սմբոձան։ Սմբոձան, հասկացաք, չէ ով է, են ծակ ձակովի հերը, արքայից արքա Սմբոձան։ Թքած ունենք մենք ճպոցով, ցանկացած լուրջ բան ճպոցով թքած ենք ունում, գիտես չէ, Չինաստան ասում են ամենալուրջ երկինն է։ Մյուս տարի Մարս են թռնել մարդիկ։ Ուրիշը կա են, որ ասում է, գիտես չէ, ախպեր, ասում ես Ադրբեջանը, $500,000 փող ա տվել Ռուսաստանից զենք առե, հեսա 200,000 էլ Ամերիկայից առնում, $100 միլիոն էլ Իսրայելի հետ պայմանագիր ա կապել, որ Իսրայելից էլ ա զենք առնում, ու ինչա պատասխան դիմացին է։ Միակ դեպքն է, որ ճպոցը ճիշտ է, որովհետև Ադրբեջանը ինչ ուզում անի, մենք ճպցրած ունենք իրանց արծների վրա։ Ու մեկ էլ լինում է, որ բիսեդկի կողքով անցնում ես, որ տղերք են հավաքված ու ձեներ ես լսում են, որ արա, մեզ որ շուխուրա, լուրջ բաներ են իրանք իրար մեջ քննարկում, շատ լուրջ բաներ, ու որպես կանոն ինչով է վերջանում էտի, որ մեկը միշտ նեղանում է, թողում գնում է, են էլ հետևից ասում է, արա, շնորհակալություն։ Ու ամենավերջում, նենց չի, որ մենք տղերքս չունենք ճկրող հագուստ։ Մեր ճկրող հագուստն է մեր Սարոշկենը։ Ոնց են հագնում հայ տղամարդիկ, 70%-ը հագնում է նույն ձև, որովհետև ունի նույն կառուցվածքը։ Սարոշկեն դնում ենք շալվարի տակ, փորը շալվարի վրա։ Շնորհակալություն Greek Women's Club-ի համար։ Գրիգ, եվս մեկ անգամ բարձր ծափարենք, շնորհակալություն Գրիգին։ Մեր հաղորդումը շարունակվում է և իմ հերթական հարցն է, հասունացել Լուիզա, դու զգեստ ընտրելուց շատ տարաձայնություններ ես ունենում ամուսնուդ հետ։ Չէ, Կարջան, ես շատ լավ գիտեմ որտեղ ինչ հագնեմ։ Իսկ մեր հաջորդ համարի հերոսուին դա այդքան էլ լավ չգիտի։ Բեմում են Լիլին և Զիրոյանը։ Դիմավորեք ձեր բուռն ծափարություններով։ Մարուս, ինչ եղար աղջի ուշացանք։ Վայ դե համբերի։ Ինչ եղար աղջի, ասի մտի մի հատ վրեց սև բանկից էլ ենք եթանք։ Հեսա կգամ։ Ինչ հեսա կգամ, մեկն եղավ արի դուրս գանք։ Լավ եկա։ Ոնց եք։ Ես ինչ ես հակել։ Աղջի դու մոռանում ես, որ մենք թաղում ենք եթում։ Դե դրա համար էլ սև եմ հագել կյանքս։ Եվ այս այդ սևը չի երևում։ Ինչ անեմ, գնամ ավելի կարճ հագնեմ, որ երևա։ Ցնդար։ Դե լավ կյանքս մի նեղվի, ընդեղ կնստեմ, ոտս ոտիս կգցեմ, սաղ կերևա։ Աղջի, դու ուզում ես ինձ ինֆակտը խփի ես մերն է։ Դա բլե ես էլ եմ մի կողմ։ Ուզում ես են մահացած պապին երկրորդ ինֆակտը խփի աղջի։ Վայ դե լավ էլի, դու գիտես, որ ես սիրում եմ անակնկալներ անել։ Ինչա, կարող եմ այդտեղ թաղման ընթացքում ելնել ժողովրդին հետևից գոռաս «Ողորմածիկ»։
Բայց ինչու՞մն է խնդիրը։ Նրանում նա խնդիրը, որ այդ հանգուցյալը իմ պապն է։ Ոնց։ Այդ հանգուցալուծյալը քո պապն է։ Դրա վարաստոր գրա փոխվեղ չի։ Ինչի լինի սենց կամ կյանք։ Աղջի չի լինի, որ դու սենց գաս, հարազատները գալու են քեզ ցավակցեն։ Բայց ինչի՞ն։ Որովհետև ասելրոյ սրա մարդը մեռել է, որ էսի սենց է հակել։ Ոչ թե հարցնելու են պապը քանի տարեկան էր, այլ գալու են քեզից հարցնեն, թե դու քանի տարեկան ես։ Մի րոպե, խնդրում եմ, վրա մի տուր։ Դու երեք ասեցիր, որ մենք վաղը գնում ենք թաղում, ճիշտ է։ Ճիշտ է։ Բա ինչի չշեշտեցիր, որ մարդ է մահացել։ Տուփոյ։ Եթե թաղում եք եթում, ուրեմն մարդ է մահացել։ Իսկ ինձ թվում է, որ կյանքում ամեն ինչ տենց միանշանակ չի։ Ո՞րտեղի մի ներվայնացակրա փոխվի գնա։ Մի րոպե, խնդրում եմ, կյանք մի ներվայնացի։ Իսկ կասես է թաղումից հետո ավտոպատի լինելը, յա։ Այսինքն։ Դե քելի, տվյալ դեպքում after papi։ Ես նենց եմ հագնվել, որ չգամ տուն փոխվելու։ Ախորպես Մարուս, գնա փոխվի, որովհետև ես չեմ կարողանալու իմ ընկերների աչքերի մեջ նայեմ։ Բայց ինչի համար։ Որովհետև իրաց աչքերը ստեյալն են, աղջի։ Ու դու քո այս վիճակով ամբողջ թաղման հարողությունը պրավալ ես տալու։ Թաղման պրավալը ո՞րն է։ Ասեմ, եթե դու հանկարծ չեկար գերեզմաններ, ոչ մի տղամարդ չի գալու, որ պապուս թաղենք։ Դե լավ կյանքս, այդ ամեն ինչը անցողի կա։ Ես կասեի թափանցի կա։ Հետ էլ անցողի կյանքս։ Օխ, աղջի։ Անիրավ։ Եկավ։ Անիրավ, հալալ կեսից կտրես տարավ, անիրավ կյանք։ Այդ տղա թորնիկ, այս ժամանակ ես կտես սիրած խաղացնելու այդ վրվոդաց հանդեր։ Այս սուկորով, բա այս սուկին կբերեն տուն։ Տատի, հանգստացի եսի կնիկս ա։ Հլա ասա տղու Սարև։ Որ է Սարև։ Վայ շիրմա քարլն եմ պապուս տողքի շիրմա։ Բայց կնիկդ ժամը մեկն է արդեն չի հատնված չի։ Ցավն հենց է որ հակած է տատ։ Էս հակած է կոչվում։ Հա։ Վայ թաղեմ քեզ, բաս ես թաղում կգնամ։ Ես ասում աղջի գնա փոխի շուտ։ Ես չեմ փոխվելու։ Բալիկ ջան, ու բին տնեմ քեզ։ Արա մեռա սպասելով։ Ինչքան կարամ սպասեմ։ Ինչ եք ես շիպես չրվեն նայեմ դեմքիս։ Կարող է ինքան չկա կարա ներվայնանամ քֆուրտամ ընգնեմ դժով։ Որը։ Դու էլ ես գալու։ Դե դու գլխավերև ես կկայնի։ Եկեք արա խունկը սարա արա։ Եվս մեկ այսպիսի շատ լավ համար, հուսով եմ ձեզ համոզված եմ ձեզ դուր եկար։ Շարժվում ենք առաջ, ես հերթական համարն եմ ձեզ ներկայացնելու, շատ քիչ մնաք, մենք ձեր համբերությունը, Գրիգ ջան, էլի բան է եղել։ Այս անգամ կուլիսներում բան չի եղել։ Բա որտեղ է բան եղել։ Հիշում ես, որ ասել էի երազանք պահեն։ Ահա։ Պահել են։ Պահել են։ Պահել են։ Ու դրա համար պետքա մի քիչ լազվենք։ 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 Այսքան մարդկանց դեմը ես ու դու լազվենք։ Չէ, իրար հետ չէ։ Իրար հետ չէ, ընդհանուր, լազվենք։ Ընդհանուր, բոլորս միասին։ Բոլորով միասին, լազվենք բոլորով միասին։ Փորձենք, իսկ ով էր երազանք պահելու, ինչ երազանք։ Ես հիմա կներկայացնեմ։ Մեզ մոտ այստեղ Women's Club-ում է Miss APH 2017 դերասանուհի, մոդել, միջազգայնագետ։ Ես էլ արդեն հայոց լեզվի մասնագետ։ Շուշան Երիցյան, եկեք ծափարենք, փոխանցեմ միկրոֆոնը։ Բարի երեկո։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարի երեկո Շուշան ջան։ Երազանք էր պահել, որ շփվենք քեզ հետ Women's Club-ում կատարվեց։ Երազանքը իրականացավ։ Շուշան ջան, Miss APH 2017-ն է, նախ շնորհավորում ենք Miss APH 2017 լինելու կապակցությամբ։
Բոլորը տեսել են այդ փառայեղ հաղթանակը։ Այո։ Եթեր էր, Հա, ես էլ եմ տեսել։ Շուշան ջան, խնդրում ծանոթացնես բացի այդ մրցույթից ուրիշ էլ ինչ մրցույթներ, այդ տեսել ենք։ Ուրիշ բան կա։ Իհարկե, արդեն 5-6 տարի է ես Հայաստանը ներկայացնում եմ տարբեր գեղեցկության մրցույթներում։ Կնշեմ Miss International-ը, որտեղ մտել եմ top 20։ Top 20։ Այո։ 20 հոգի են մասնակցում։ Որտեղ էր անցկացվում Miss International-ը։ Որ քաղաքում, որ երկրում, որ երկրի որ մայրաքաղաքում, մի խոսքով։ Այո, Ճապոնիայի մայրաքաղաքում, ինձ թվում է գիտեք։ Փարիզում։ Չարենցունի բոլոր շանսերը մոդել դառնալու։ Ճապոնիայի մայրաքաղաքը Փարիզն է։ Շուշան ջան, Տոկիոյում ինչ եղավ։ Օրինակ ֆուտբոլում կա տենց հոկեբանորեն են, չգիտեմ, իրար ճնշում, տղերքը կիմանան ինչ-որ թույներ բաներ են տվել Ռոնալդոին աշխարհի արդյունությամբ առաջ մոդելները ինչեր են իրար անում, վնաս ոնց եք տալիս իրար։ Կա չէ, նախանձը կա, ինչ-որ մի բան անում են։ Ֆշշնում իրար բան, ինչ են անում։ Մեզ մոտ ավելի հետաքրքիր է անցնում։ Գիտենք։ Լողազգեստ են գողանում, կամ բարձրակրունկներ են կոտրում։ Հնարավոր է աղջիկներ իրենց երկրներից ինչ-որ խմիչքներ բերեն ու հյուրասիրեն այն մասնակցին, որին համարում են ֆավորիտ։ Խոսքով հաղթումը ամենակռիսը։ Միս կռիս 2014-ն է։ Այդտեղ նշենք, որ ես չեմ հաղթել։ Դուք չեք հաղթել։ Ես չեմ հաղթել, 20 հոգի։ Ով էր ամենակռիսը։ Արգենտինան։ Դրանն է։ Դրան։ Miss Chris International 2014 Miss Argentina-ն է։ Իսկ Շուշան ջան, դու ինչ։ Բայց մենք կոնյակով հարուստ Ինչ վատ բաներ ես արել։ տնական ծիրանի օղի տաներ, սպաներ միան։ Ձեզ քիչ էի տա։ Սենց մենակ բաց էիր արդեն մեռն էին սա, սենց պրոստը բաց էիր։ Շուշան ջան, իսկ Տոկիոյում ասեցիր, հյուրանոցի տակ ճապոնացի քյարթեր հավաքվում էին։ Ճապոնացի քյարթեր չէ, բայց ճապոնացի աչրուլ դորջարներով գալիս։ Շուշան ջան, նաև մենք գիտենք, ավելի ճիշտ տեսել ենք, որ դու ունես շատ մեծ հետևողների քանակ Instagram-ում։ Քանի հոգի են քեզ հետևում։ 570, ինձ թվում է այս հաղորդումից հետո 570 ինչ։ 1000։ Այդտենց է, 1000-ը կարևոր թիվ է, կարևոր բառ է։ 570,000 հետևորդ ունեք դուք Instagram-ում։ Այո։ Պետություններ կան այդքան մարդ չկա։ Չեք ուզում անկախանաք։ Անկախանալ չէ, բայց մյուս ընտրություններին կմասնակցենք։ Կամ պատերազմ հայտարարեք մյուս միսերին։ Շուշան ջան, որ քեզ խնդրենք կբարձրանաս բեմ, որովհետև քո էջը պրպտել տնտղել ենք եւ չէ, ես բառից բուն իմաստով եմ ասում, տնտղել, պրպտել, ուրիշ բան չմտածես։ Եվ գտել ենք մեկ հոլովակ, որ ունի 1,200,000 դիտում, Շուշան։ Խնդրում եմ մի պահ միանա։ Ճապոնացիները եկան ընդեից։ Շուշան ջան, որն է հաջողության գրավականը։ Որն է եզակի թվով։ Դու մտածում ես որն է։ Ես մտածում եմ որոնք են։ Իսկ ես կարող եմ ասել իրականում որն է։ Որն է։ Սպասեք, ցույց տա։ Սպասում ենք, եկեք ծափարենք Շուշանին։ Բրավո, 1,224,707 դիտում։ 707-ը ես եմ։ Ես եմ։ Իրականում գաղտնիքը ընդամենը այս շարժման մեջ է։ Մենակ շարժման։ Այո, փորձեք։ Մենակ շարժման։ Իհարկե։ Մենակ շարժման։ Մենակ շարժման։ Մենակ շարժման։ Մենակ շարժման։ Եվ որն է այդ շարժումը, ես էլ եմ ուզում տեսնեմ։ Հիմա ես որ տենց նկարվեմ գոնե 300 դիտում կհավաքեմ։ Դա
Դա յուրահատուկ արվեստ է, պետք է Իսկ ես դաժե որ հանվեմ 300 դիտում չեմ հավաքի սենց անում։ Որ անվես Շուշանի դիտումները կպակասեն մի անգամ։ Շուշան ջան, դե քանի որ պնդում ես որ դա ես ունեմ հեռախոս միջել։ Ես կխնդրեմ, ես ուզում եմ դիտումներ։ Ինչ անեմ, ասա։ Չարես ջան։ Մեծ Շուշանը տոսորասի, դու սխում ես այն կարմիր կնոպկեն։ Ոնց ենք անում, հա, վիդեո։ Շուշան ջան, հենց հիմա 1 միլիոն դու եմ ուզում։ Մաստեր կլաս Շուշան Երիցյանի կողմից ինչպես հավաքել 1 միլիոն լայք, 1 միլիոն դիտում։ մի քիչ մեջք։ Խնդրում եմ։ Մի քիչ բարձր։ Մեջքը ուղիղ։ Ուղիղ է միշտ իմը։ Մի ոտքը մի փոքր բարձր։ Այդպես։ Ոչ, գեղեցիկ չէ։ Հուկներես։ Ոնց։ Ոտքը մի քիչ մոտ է։ Այո։ Հետո։ Այսպես։ Այսպես։ Всё։ Վերջ գրիկ, դու աստղ ես։ Կարամ գնամ Ճապոնիա։ Դեռ շատ տարիներ են ձեզ Կարամ պետք։ նայեմ, խնդրում եմ էլի, մի հատ նայեմ, տենամ։ Դեռ միացրած է, ես չգիտեմ ոնց են անում։ Այս iPhone Max-ա։ Բայց ես թվում է մի բան պակաս է ստեղ են վիդեոյի տարբերությունը։ Ի տարբերություն են վիդեոյի, մի բան պակաս է։ Ինչ թվում է երկու բանա պակաս։ Ես նույնիսկ ասեի 3։ Ծափարենք Շուշան Երիցյանին։ Շուշան Երիցյան, շնորհակալություն։ Շատ համարձակ Շուշան ջան, մաղթում ենք քեզ հետագա հաջողություններ ցանկացած այն մրցույթներին, որը որ դու կմասնակցես, իմացի որ մենք հետևում ենք, մաղթում ենք հաջողություն, այսպես վիդեոներ էլ որ շուշուտ ունես, ոնց որ ասում է, ավելի հետաքրքիր կլինի։ Շնորհակալություն։ Շուշան Երիցյան, ձեր բարձր ծափարությունները։ Համարձակության եւ իհարկե հումորով գտնվելու համար ծափարությունները պետք է լինեն շքեղ եւ բարձր։ Շնորհակալություն։ Ցեզետ լազվում էին Գրիգը եւ Չարենցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մեր հաղորդումը շարունակվում է եւ վեմահարտակ է դուրս գալիս Լուիզան։ Լուիզա, դու զգում ես երբ են տղամարդիկ քեզ ստում։ Օ, Կարեն, ես դա սկսում եմ զգալ, մինչև տղամարդը կսկսի ինձ խաբել։ Իմիջիալոց մեր հաջորդ համարի հերոսուին նույնպես տիրապետում է այդ հմտությանը։ Եվ այսպես իրավիճակ սրճարանում, որտեղ ընկերուհին ներկա է իր մյուս ընկերուհու առաջին ժամադրությանը։ Դիմավորեք։ Սովելի Սոֆի։ Սոֆ չբացատրես գալուտ իմաստը։ Լսի, ես առաջին անգամ եմ այդ տղու հետ ժամադրության գնում։ Իրան հաստատ դուր չի գա, որ ես ընկերուս հետ եմ եկել գնա էլի Սոֆ։ Լսի, խելոք, ժամանակս չի հելը գյոլ տվե, քո համար եմ եկել։ Եկել եմ մի հատ հասկանամ այդ տղու մտքին ինչ կա, քեզ մաքուրով ա ուզում, թե էլի պետքա գիշերով ընկնեմ մոթելներից քեզ տուն քաշտամ։ Դու ոնց ես հասկանալու ինքը ինձ մաքուրով ա ուզում, թե չէ։ Դու մոռանում ես, թե ընկերուիդ ինչ հոգեբան ա։ Ես տենց հարցերում գել եմ, գելը ո՞րն ա, էկ գել եմ, ես վրաս կջագեմ։ Նայի, կնստեմ կողքի սեղան ու սկսեմ իշմարներ քեզ տալ։ Հենց այդ տղան սխալ կխոսա, սուտ բաներ կասի, կսկսեմ բարձր հազալ։ Հենց ճիշտ կասի կփռշտամ, օքեյ, պայմանավորվեցինք։ Okay, լավ, հա։ Մի հատ նորից ասա, որ ֆիքսեմ էլի։ Նստի կապերը կստուգեն, գնա սեղանին նստի, դավայ։ Աղջի ձեռդ ինչ ա եղել։ Տեսար, երեք Կարայի հետ մի հատ տղա էր հանդիպում առաջ անգամ։ Ասեցի կար, հենց այդ տղան սուտ կխոսա, ձեռս ուժեղ կխփեմ սեղանին կամա։ Բավարար չի չեղավ։ Ոչ մի բան, այդ տղեն քորոփոշման գնաստուն, ես է նորքի տրավմատոլոգիա։ Նստի լավ, դավայ։ Մի հատ կապի ստուգում, դավայ։ Ահա, օքեյ։ Փռշտամ է։ Նորմալ է։ Հա, լավ չի արդեն որ ուշանում, ախ, որ ուշանում է։ Գալիս է։ Buenos chicos. Ներողություն եմ խնդրում ուշանալու համար։ Գիտես ինչի համար ուշացա։ Գալուց առաջ մտել է Instagram, տեսա նկարներդ։ Ուշքս գնաց, մինչև ուշքի բերեցին, արդեն կես ժամ ուշացել է։
Ասում ես ինչի ուշացար։ Չես հավատում ինձ փիսիկ։ Ես ամեն երեկո մտնում եմ Instagram, տեսնում եմ նկարներդ, զում եմ անում։ Ու աչքերդ մեջ եմ անում։ Այդ ընթացքում երբ որ կոֆեն դնում եմ, կոֆեն սենց փշելում թափվում է, բայց ես էլի զում եմ անում։ Ու գիտես, հետո գնում մտնում եմ բաղնիկ, ու առանց ձեռ լողանում եմ, գիտես ինչի։ Որովհետև մի ձեռով հեռախոսն եմ պահում, այն մի ձեռով էլ զում եմ անում, զում եմ անում, զում եմ անում։ Այդքան էլ ճիշտ։ Սարսափելի ճիշտ։ Բարև ձեզ։ Ինչ կցանկանաք։ Ես կցանկանայի դիմացս գտնվող գեղեցկու դեմքի լույսը մի փոքր թուլացնեք, որպեսզի չկուրանամ։ Իսկ ուտելու։ Ես սոված չեմ։ Ես էլ սոված չեմ։ Դա։ Ուրեմն մեզ երկու սև սուրճ։ Մենք սովորական սև սուրճ չունենք, մեր ամերիկանոյը։ Լավ, ուրեմն մի հատ ամերիկանո, երկու հատ էլ բաժակ։ Ես շատ սուրճ չեմ կարող խմել, որտեվ սիրտս արդեն քեզնով վատ է։ Ձեզ էլ էցի կատ բերեմ։ Ոնց որ հիվանդ եք, հա։ Չէ, ջանիկ ջանից մի հատ սառը կոլա, սառուցը լիքա լցրեք էլի։ Այս հիվանդը լրիվ հիվանդ է։ Ես վախենում եմ։ Ինչից ես վախենում։ Վախենում եմ քո գեղեցկությունից, որովհետև դու իրական կյանքում շատ ավելի գեղեցիկ ես, քան քո Instagram-յան նկարներում։ Ես համոզված եմ, որ քո բոլոր ընկերուհիները կնախանձեն քեզ, փիսիկ։ Սալերի հիվանդ է։ Այնքան խնդալեր չկարացա հազան։ Հա, հիվանդ է, հիվանդ։ Որտեղ կանգ առանք։ Դեմքիդ։ Դե խոսում ենք դեմքիդ գեղեցկության մասին, փիսիկ։ Լավ, հասկացա։ Գիտես, ես էլ կցանկանայի քո մասին ավելի շատ իմանալ։ Օրինակ, ինչ երաժշտություն ես լսում։ Միայն դասական։ Մոցարտ, Բախ, Շոպեն, Չայկովսկի։ Ամպերնելան։ Իսկ ինչ գրականություն ես նախընտրում։ Միայն դասական։ Գոգոլ, Հյուգո, Դոստոևսկի, Չեխով։ Ախ, գրքեր։ Ամեն տուֆտա բանի համար ոչ եմ հալզալու, բոգա չէ։ Ես կարող եմ մի բան շշնջալ, բայց քո ականջին։ Լսել երիտասարդ։ Այո։ Ամա չեք անում, էդ ինչ ասեցիք այդ աղջկան։ Ինչ ասեցի, որ։ Ամոց ձեզ։ Ես ուղղակի շշնջացի։ Հա, բայց անեն շշնջացիք, որ ձեր շշնջուկան ամբողջ ռեստորանում մեկ լսվեց։ Դե որ լսվել է, ասեք տեսեմ ինչ եմ շշնջացել։ Ասեք։ Լեսուս չի վռում ասեմ ես։ Լեսուս պրոստը չի վռ ամոթը։ Ճիշտ հասկացա ես, կներեք էլի 1000 անգամ, բայց վատ բաներ, հա, ոնց որ ասես նա ձեզ։ Ասեց գնանք Ծաղկաձոր, հետո այնտեղ քոթեջում մեր կոր մնանք ու որոշենք մեր հարսանիքը այս տարի է լինելու, թե այն մյուս տարի։ Դու լրիվ քշվել։ Ու կներեք ես գրիպոս։ Ես ձեր բաժակները։ Ազիզ, քո այդ հազալու պատճառով մեր փայատերից մեկը իր փայը ծախեց թռավ Կանադա։ Մեզ որ քեզ անհապաղ բուժել ապրեք։ Էս ուղի, էս էլ սև բիբար, քաշի։ Տարեկին կողմելի խնդրում եմ ես։ Լավ, եթե Ծաղկաձոր չես ուզում, կարան գնանք Սևան, ես քեզ այնտեղ ցույց կտամ, թե ինչ է իրական կյանքը։ Ես խոստանում եմ, որ մեր երեխաների անունները կկոչեն քո մամայի անունով։ Ես խոստանում եմ, որ քեզ կյանքում չեմ դավաճանի, փիսիկ։ Ախ։ Խնդրում եմ, էլի տարեկին կողմում մի հատ հազացեք, խնդրում եմ։ Ինչի՞ անում։ Մի հատ հազացեք, քրիկունը չի տնկացել։ Հազա։ Չէ, ես քեզ չեմ վստահում, չէ։ Ու ես քո Ծաղկաձոր չեմ գալու հաստատ, որովհետև իմ ներքին հազը այսինքն իմ ներքին ձայնը հուշում է, որ դու խաբում ես ինձ, ու մեր մեջ ոչ մի բան չի կարող լինի մինչև ամուսնանալը։ Ինչի միջև ինձ ոչ մեկ չի եղել քո կյանքում։ Իհարկե ոչ, դու առաջինն ես։
Веселый, они ж ведь зебес брякчи. Давай, гараж, Ծափարենք եւս մեկ անգամ բարձր։ Շնորհակալություն ձեզ ձեր համբերության համար։ Աշխարհի ամենալավ հանդիսատեսն է այսօր ներկա մեր նկարահանմանը։ Դե ինչ, հարգելի հանդիսատես, հարգելի հեռուստադիտող, մեր հերթական ու անչափ ուրախ հանդիպումը մոտեցավ իր ավարտին։ Շնորհակալություն Quiz Accessorize եւ Jennifer խանութ սրահներին։ Շնորհակալություն բոլոր նրանց, բոլոր մեր գործընկերներին, ովքեր սիրով համագործակցում են մեզ հետ։ Շնորհակալություն New Yorker խանութների ցանցին, շնորհակալություն Meline գեղեցկության սրահին, մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին, մեր աղջիկների շքեղ դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի դիզայներ ու ոճաբան համբերատար Արայիկ Գավաջանին։ Իսկ մենք հրաժեշտ ենք տալիս ձեզ, որպեսզի կրկին հանդիպենք ուղիղ 1 շաբաթ անց ժամը 9-ին Շանթի եթերում։